Սա Հայաստանի համար ավելի շահավետ է, քան նույնիսկ Իրանի։ Եթե ԱՄՆ-ն Իրանի նկատմամբ պայժամիջոցները չեղարկի եւ շարունակի համագործակցել Իրանի հետ, ապա չի բացառվում, որ մոտ ապագայում իրանական գազամուղի աշխատանքները սկսվեն եւ իրանական գազը Սյունիքով անցնի Վրաստան եւ դուրս գա Եվրոպա։ Արդյունքում 1-2 տարի հետո ռուսական գազը այլևս արևմուտքի համար արժեք չի ունենա։ Ուստի Պուտինիզմը հոգեվարքի մեջ է, եւ ես էլ չեմ բացառում, որ Պուտինը Ալիևի հետ ինչ որ պայմանավորվածություն ունենա։ Արցախում հրահրի նոր պատերազմ։ Պուտինի համար 4-5000 զինվոր կորցնելը առ ոչինչ է, եւ եթե հարկ լինի, նա իր զինվորներից Արցախում էլ կզոհաբերի, միայն թե թույլ չտա, որ իրանական գազը անցնի Հայաստանով։ Ահա սրա մասին դեռ 44 օրյա պատերազմից անմիջապես հետո է անդրադարձել, որ Պուտինիզմը Ալիևին Սյունիքն է խոստացել, բայց Սյունիքը Հայաստանի ողնաշարն է, ու եթե նույնիսկ մենք չկարողանանք Արցախը պաշտպանել, ապա իրավունք չունենք Սյունիքը չպաշտպանելու։ Լավ է աշխարհում ոչ մի հայ չմնա, քան Սյունիքը կորցնենք։ Ուստի ազգովի պետք է ոչինչ չխնայենք եւ Սյունիքը պաշտպանենք։ Սյունիքը Հայաստան է, իսկ Հայաստանը միջազգայնորեն ճանաչված անկախ հանրապետություն, որի ամեն մեկ մետրի համար նաև միջազգային հանրությունը եւ ԵԱՀԿ Միսկի համանախագահող երկրները պետք է պայքարեն, չնայելով, որ Հայաստանի նախորդ ռեժիմը 25 տարի հիտլերական Ռուսաստանին է աջակցել եւ միայն ռուսական ռազմաբազաներ է բերել Հայաստան, եւ նաեւ Հայաստանը ներսից վաճառել ռուսին։ Պետք է խնդրել ամբողջ աշխարհին, որ Հայաստանին չդիտարկի որպես ռուսի խամաճիկ եւ հարգ եղած դեպքում ամեն գնով պաշտպանի Հայաստանի սուվերեն տարածքի ամեն մի մետրը։ Առողջ եղեք։ Չգիտեմ Արցախում ինչ զարգացումներ կլինեն, բայց արևմուտք Իրան բարեկամական հարաբերությունների բարելավմամբ ես Հայաստանում մեծ հեռանկար ու հզոր ապագայում տեսնում։ Սա իմ կարծիքն է, եթե ձերն ուրիշ է, ձեր էջերում կգրեք։ Հայկ Թորոյան։ Շատ կարևոր հորդոր։ Դիմում եմ բոլոր-բոլորին, մեկից մինչև 1 միլիոնանոց լսարան ունեցող հայերին։ Ինչպես գիտեք, Ադրբեջանը արեստացին պետական կազմավորում է, որը բոլշևիկների թեթև ձեռքով հիմնադրվեց այդ տարածքում թյուրքերի ու մյուս քոչվոր ցեղերի մնացուկների և հնամենի ժամանակներից այնտեղ բնակվող էթնիկ խմբերի մեկ տեղման արդյունքում։ Նպատակները հիմնականում երկուսն էին։ Նախ, ավելի հեշտ էր այդ բազմազան ու բազմատար բնակչությանը մեկ կենտրոնով կառավարելը, և երկրորդ, հորինված Ադրբեջան անունը շահարկելով մահակներ ունենալ հարևան Իրանի նկատմամբ։ Բացի Կովկասյան թաթարներից, նաև լեզգիները, թալիշները, հրյաները, աղվանները, ուդիները ու մյուս տեղաբնիկ ազգերի ներկայացուցիչները համարվեցին ադրբեջանցիներ, որպես Ադրբեջանի Սովետական Հանրապետության բնակիչներ։ Նույնիսկ երկար տարիներ չի եղել տիտղոսային ազգի կարգավիճակ ունեցող էթնիկ միավորը, մինչև որ Կովկասյան թուրքերը զորբայաբար սեփականաշնորեցին այդ թափուր մնացած կոչումը։ Ուստի, թախածագին խնդրում եմ, ձեր խոսքում մի օգտագործեք ազերի տերմինը։ Ցավոք, ես էլ եմ հաճախ այդպես վարվել, երկարահնչուն ադրբեջանցի բառից խուսափելով, բայց դա շատ կոպիտ բաց թողում է մեր կողմից։ Ստացվում է, որ այդ քաղաքակրթական թերմացքին մենք ինքներս ենք բարձրացնում էթնիկ միավորի մակարդակի, ինչը ոչ միայն բացարձակ սխալ է, այլև թշնամուն հենարան է տալիս պատմական մանիպուլյացիաների համար։ Հետգրություն, երբ հայի և հրեայի խառնուրդ Գարի Կասպարովին հարցրեցին ազգային պատկանելության մասին, պատասխանեց. «Յա, Բակինեց»։ Միքայել Միրիջանյան, Արահետ Պարբերականի գլխավոր խմբագիր։ Միացյալ Նահանգները սրբազան պարտք է համարում ՆԱՏՕ-ի պայմանագրի 5-րդ հոդվացի կատարումը, այն ակնարկելով հավաքական անվտանգության սկզբունք։ Այս մասին հայտարարել է ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը Վարշավայում Լեհաստանի առաջնորդ Անջեյ Դուդայի հետ հանդիպմանը։ ԱՄՆ-ի նախագահի խոսքով Լեհաստանը կարող է հույս դնել Դաշինքի և մասնավորապես ԱՄՆ-ի աջակցության վրա։ «Մենք սուրբ պարտականություն ենք համարում 5-րդ հոդվացին համապատասխանելը, և դուք կարող եք հույս դնել դրա վրա»,» ասել է ԱՄՆ-ի նախագահը։ Այս փոփոխվող աշխարհում միակ ամենակարևոր չափանիշը պետք է լինի ՆԱՏՕ-ի միասնությունը, նրա անբաժանելիությունը։ Ջո Բայդենը խոստովանել է նաև, որ ուկրաինացի փախստականների հոսքի պատճառով Լեհաստանը հայտնվել է ծանր վիճակում, հավելելով, որ Միացյալ Նահանգները նույն վիճակում է Մեքսիկայից մեծ թվով փախստականների պատճառով։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարել է, որ իրեն թույլ չի տա վիրավորել Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինին, ինչը թույլ է տվել Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը։ Այս մասին հայտնել է Agency France Press գործակալությունը։ Agency France Press-ի փոխանցմամբ Մակրոնը, մեկնաբանելով Բայդենի խոսքերը Ռուսաստանի Դաշնության առաջնորդի մասին, ասել է, որ ինքը երբեք չեր օգտագործի նման խոսքեր։ Ֆրանսիայի ղեկավարը նաև կոչ է արել զերծ մնալ խոսքերից և գործողություններից, որոնք կարող են հանգեցնել Ուկրաինայում հակամարտության սրման, հայտնում է AFP-ն։ Ֆրանսիայի նախագահ
նշել է, որ մոտորերը ծրագրում է զրուցել Ռուսաստանի ղեկավարի հետ։ Զրույցի ընթացքում ակնկալվում է, որ կբարձրացվի Մարիուպոլի բնակիչների տարհանման հարցը, որը Մակրոնի խոսքով անհրաժեշտ է հնարավորինս արագ իրականացնել։ Արևմտյան երկրները պետք է լսեն Ռուսաստանի անվտանգության փաստարկները, այս մասին մարտի 27-ին հայտարարել է Թուրքիայի նախագահի խորհրդական Իբրահիմ Քալանը Քաթարում Դոհայի ֆորումի ժամանակ։ Իր ելույթի ժամանակ Քալանը ընդգծել է, որ անհնար կլինի երկխոսություն հաստատել, եթե քանդվեն Ռուսաստանի հետ բոլոր կամուրջները։ Իհարկե, անհրաժեշտ է աջակցություն ցուցաբերել ուկրաինացիներին, որպեսզի նրանք կարողանան պաշտպանել իրենց, բայց մենք պետք է նկատի ունենանք Ռուսաստանի հետ երկխոսությունը շարունակելու անհրաժեշտությունը, ասել է նա։ Իբրահիմ Քալանը նաև հայտնել է, որ Թուրքիայի նախագահ Էրդողանը պատրաստվում է մոտ ապագայում կանոնավոր բանակցություններ վարել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ ուկրաինական հարցի շուրջ։ Մինչ այս Թուրքիայի ղեկավարը առաջարկել է Ռուսաստանի և Ուկրաինայի նախագահներին հանդիպում անցկացնել Անկարայում կամ Ստամբուլում։ Եվրամիությունը նախատեսում է ստեղծել էներգառեսուրսների գնումների ընդհանուր հարթակ, որը հասանելի կլինի Բալկաններին և Արևելյան գործընկերության 3 ասոցացված անդամներին, ասվում է Եվրամիության խորհրդի կողմից երկօրյա գագաթնաժողովից հետո հրապարակված հաղորդագրությունում, հաղորդում է առաջին թիվին։ Փաստաթղթի համաձայն Եվրամիությունը աստիճանաբար կվերացնի իր կախվածությունը ռուսական գազի, նավթի և ածուխի ներկրումներից, որքան հնարավոր է շուտ, ինչպես նշված է Վերսալյան հրճակագրում։ Ռուսական էներգակիրներից իր կախվածությունը նվազեցնելու համար եվրոպական Խորհուրդը ակնկալում է, որ Եվրահանձնաժողովը 2022 թվականի մայիսի վերջին կներկայացնի համապարփակ և հավակնոտ ծրագիր, որը կմշակվի Եվրամիության անդամ երկրների հետ սերտ համակարգմամբ։ Համաձայն ամփոփագրի հաշվի են առնվելու ազգային հանգամանքների և անդամ երկրների էներգետիկ հաշվեկշիրը։ Ըստ Եվրոպական խորհրդի էներգառեսուրսների կայուն բարձր գները գնալով բացասական ազդեցություն են ունենում քաղաքացիների և բիզնեսի վրա և ավելի են բարդանում Ուկրաինայի դեմ ռուսական ռազմական ագրեսիայի պատճառով։ Եվրամիության առաջնորդները հանձնարարել են Եվրոպական խորհրդին դիտարկել Եվրահանձնաժողովի առաջարկները գազի պահեստավորման քաղաքականության վերաբերյալ։ Փաստաթղթում ասվում է, որ գազի պահեստերի լիցքավորումը պետք է սկսվի որքան հնարավոր է շուտ, իսկ հաջորդ ձմռան համար անդամ երկրները և Եվրահանձնաժողովը հրատապ պետք է հաստատեն համերաշխության և փոխհատուցման մեխանիզմներ։ Լուգանսկի և Դոնեցկի ժողովրդական հանրապետությունների Ռուսաստանին միանալու վերաբերյալ հանրաքվեների անցկացումը պարտադիր չէ, որ արևմտյան երկրներին մղի խզել դիվանագիտական հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Այս մասին Իզվեստիային մարտի 27-ին հայտնել է Պետդումայի միջազգային հարցերով հանձնաժողովի նախագահի առաջին տեղակալ Դմիտրի Նովիկովը։ Նույնիսկ եթե Լուգանսկի և Դոնեցկի ժողովրդական հանրապետությունների Ռուսաստանի Դաշնությանն անդամակցելու հանրաքվեները տեղի ունենան, դա բացարձակապես չի նշանակի, որ արևմուտքը անպայման կխզի դիվանագիտական հարաբերությունները։ Այնինչ նա անպայման կանի նոր պատժամիջոցներն են, ասել է նա։ Նովիկովը նաև կարծում է, որ Ռուսաստանի նկատմամբ արևմուտքի պատժամիջոցների ճնշումը հիմնականում սպառվել է։ Դրանք ըստ քաղաքական գործչի կամ զուտ խորհրդանշական են և առնչվում են անձերի կամ ազդում են նեղ տարածքների վրա։ Նա նաև հիշեցրել է, որ նույնիսկ այնպիսի միջոցառում, ինչպիսին է Ռուսաստանի ամբողջական անջատումը Սվիֆթից, դեռ չի իրականացվել։ Նշենք, որ ավելի վաղ Լուգանսկի ժողովրդական հանրապետության ղեկավար Լեոնիդ Պասեչնիկը արտասահմանյան լրագրողների հետ զրույցում հայտարարել էր Հանրապետության Ռուսաստանի կազմի մտնելու հարցով հանրաքվե անցկացնելու պլանների մասին։ Նա նշել է, որ Հանրապետության ժողովուրդը օգտվում է իր բացարձակ սահմանադրական իրավունքից և իր կարծիքն է հայտնելու Ռուսաստանի Դաշնությանն անդամակցելու վերաբերյալ։